Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից իրականացված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական համալիր գործողությունների արդյունքում բացահայտվել է կոռուպցիոն սխեմա, որում ներգրավված են մի խումբ քաղաքացիներ, պաշտոնատար անձինք, այդ թվում բժիշկներ եւ զինկոմիսարիատի աշխատակիցներ, որոնք կաշառ գումարի դիմաց կազմակերպել եւ իրականացրել են 2018 թվականի ամառային զորակոչի ընթացքում բժշկական կեղծ ախտորոշումների հիմքով պարտադիր զինվորական ժամկետային ծառայությունից Հայաստանի Հանրապետության շուրջ 4-11-ից ավել զինակոչիկների ազատելու կամ տարկետում տրամադրելու գործընթացը։ Գործող սխեմայի մի շարք դրվագներում առանցքային դերակատարում է ունեցել բժիշկ Արամայիս Սանոսյանը։ Ձեռք բերված նախնական տվյալների համաձայն Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Հանրապետական Հավաքակայանի նախկին զինծառայող Կոլյա Քոսակյանը, տիրապետելով զինվորական կոմիսարիատի աշխատանքի նրբություններին և օգտագործելով աշխատակիցների ու բժիշկների շրջանում ունեցած իր կապերը, մի խումբ անձանց հետ գալով նախնական համաձայնության մինչև 14,000 ԱՄՆ դոլար կաշառքի դիմաց կազմակերպել է զորակոչիկներին զինկոմիսարիատների կողմից քաղաքացիական հիվանդանոցներ ուղեգրելու, նրանց բժշկական կեղծ ախտորոշումներ տրամադրելու, այնուհետև նշված ուղեգրերի հիման վրա պարտադիր զինվորական ծառայությունից ազատելու, տարկետում տրամադրելու կամ պահեստազորում հաշվառելու գործընթացը։ Կոլյա Քոսակյանին և նրա խմբի անդամներին կեղծ բժշկական փաստաթղթեր ձեռք բերելու հարցում օժանդակել են տարբեր բուժկենտրոնների բժիշկ մասնագետներ, զինկոմիսարիատի ներկա և նախկին աշխատակիցներ, որոնց էլ փոխանցվել է քաղաքացիներից վերցված գումարների մի մասը։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ, հարցաքննվել են տասնյակ անձինք, կատարվել է շուրջ 20 խուզարկություն, որոնց արդյունքում հայտնաբերվել են զինակոչիկների վերաբերյալ կազմված բժշկական ակտեր, գումար, գործի համար էական նշանակություն ունեցող այլ փաստաթղթեր։ Քրեական գործի դրվագներից մեկով պարզվել է նաև, որ Կոլյա Քոսակյանը հերթական ապօրինի գործարքն իրականացնելով համաձայնությանը եկել իր ծանոթ Հանրապետական զինկոմիսարիատի աշխատակից ՍՄ-ի հետ, իսկ վերջինիս պայմանավորվածությունը ձեռք բերել Գեղարքունիքի մարզի զինվորական կոմիսար Գարիկ Առաքելյանի հետ 11,000 ԱՄՆ դոլարի դիմաց Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՆԱ-ին բժշկական կեղծ ախտորոշումների հիման վրա պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատելու վերաբերյալ։ Գումարը ստանալուց հետո զինկոմը խոստացել է հարցելուցել և սկսվել է զինակոչիկի բժշկական հետազոտությունների գործընթացը, սակայն ավարտին չի հասցվել, քանի որ դեպքը բացահայտվել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ մեղադրանքի առաջադրվել 3 անձի՝ Կոլյա Քոսակյանին, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38.312 հոդվացի 3-րդ մասի առաջին կետի, այն է առանձնապես խոշոր չափերով կաշառք տալուն օժանդակելը, Գարիկ Առաքելյանին, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետի, առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալը, և Արամայի Սանոսյանին, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվացի 3-րդ մասի 3-րդ կետի խոշոր չափերով կաշառք ստանալը և 311-րդ հոդվացի 4-րդ մասի 2-րդ կետի առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալը հատկանիշներով։ Վերջիններիս նկատմամբ որպես խափաման միջոց ընտրվել է կալանավորումը։ Ձեռնարկվում են միջոցներ առնչակից անձանց ողջ շրջանակը, ինչպես նաև գործի համար էական նշանակություն ունեցող բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է քաղաքացիներին զերծ մնալ զինծառայությունից խուսափելու նպատակով կատարվող ապօրինի գործողություններից, վերոհիշյալ անձանց և Կոլյա Քոսակյանի ծառայություններից օգտված քաղաքացիներին առաջարկում ենք դիմել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությանը, ինչը հաշվի կառնվի վարույթն իրականացնող մարմնի կողմից։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։